բարև ձեզ սիրելի բարեկամներ, ձեզ հետ է Գագասը։ Հիմա տենը մենք ինչ ենք անում ստեղ, այ եսը։ Խփին կողից։ Այս նոր պուշկով եմ խաղում ու նոր սայտով, ինչպես խոսք է տվել։ Մհան, սրան խեղթը մա։ Հանգարը սպանը ձե եղբեր։ Դուք սա սպանը։ Մինը պավզեն։ Մենք նոյց վերադարձենք պավզայց հետո։ Կողիցրը։ Այստ ենք այնում։ Այս ենց ենք անում։ Այս ենչ մեր պուշկը բան չը բրնում։ Որը իսի շտորդրեները։ Որը կամաս, կամաս, կամաս։ Կողից։ Հապ պեծայ աղբեր։ Բասեց բան հալըմ։ Հինգով զրո կրվում ենք։ Հապին։ Հապին։ Մալավեց։ Հայց իչ չարտն դա։ Հատ սպասեք պոխ եմ էլի պուշկես ժողով որդ։ Սպասեք, ժողով որ շահունակում ենք խաղալը, մորը, մորըցը, բարբ մենք պուշկ չունենք։ Հետ ենք հաշվում, ես որդուս խպին, իրեք հոգու եմ խպեյո։ Սրա վատ է այնը, որ երկար մինչև պահմ ես որքի թելումա։ Այդ ես, տար, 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 սպաս ինդերը պահեմ, սնայպեր չի, վինտովկա։ Սպանիները հետ կաշվ տավոր։ Այդ ենց, ռմբկոցեք թուրքերին։ Ես արդեն բան եմ, տանգի բան եմ դրը։ Ստում եք վրես պրից հապահեմ։ Բասեք մտ հելն եմ։ Հապին կողից։ Դրեց արը վլագարը, ես դնում ձիշնեմ ասը։ Հապինները։ Սինչ եղավ։ Ապեն են, չի կախար։ Եղավ որ դնես ինչ եղավ։ Բասիք էլի փոքրասն ենք ինքրոնը։ Արա։ Խպեին կողից։ Հոմ դիպ դաբիտ չեն անում։ Տեսնենք, տեսնենք։ Խպին, խպին ու խպին։ Ես զենքը մի քիչ սնայպեր ու շի բանը պետք է ես զենքի համար։
Hat durchbrennen, glaub. Hat dich smart gekappen können. Spawning. So dann. Ben çildim, zora vuracağım. Ben çildim. Ve siz gel akıma. Çoyum hanım. Valla getirdik. Yes, yego. Bunu sana eşlik edeceğiz kapen. Açın, raketa, raketa. Beşkı spike, ay davadır. Det bare ikke galt, se! Men jeg kan ikke derfor. Passiv. Det er sikkert for lagt bedre med oss alle. Nei, ikke så for deg. Sted. Om jeg ser lige her. Kapil. Rosa, mossa, aligne, kossa. Wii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 
Halt den, genau, mich gut gebrochen. Mich gebrochen, so. Es wird schon weitergehen, was ich nicht nur gesehen habe, ich glaube, aber ich auch dabei hatte, ich auch irgendwie. So, mich gechüttet, ich wird schon das Ding, aber ich kann nicht.